Այդ ցարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք 44-օրյա պատերազմը վերապրած մեր օրյա հերոս Սուրեն Տիպարյանին։ Բարև ձեզ Սուրեն, շնորհակալ ենք ժամանակ տրամադրելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Սուրեն, գիտեմ, որ առավոտյան այցելել ես Սիերա Բլուր, այսօր սեպտեմբերի 27-ն է։ Ուզում եմ վերադառնանք 1 տարի առաջ այսօր, ինչպես բացվեց լուսաբացը ձեզ համար, զինվորների համար, եւ ինչպես գուժեցին ձեզ, որ ցավոք արդեն պատերազմական իրադրության մեջ ենք։ Սեպտեմբերի 27-ին առավոտյան մենք զորամասում էինք, նոր էինք արթնացել ու առաջին պայթյունը քաղաքի վրա էր։ Առաջին պայթյունը, երբ քաղաքի վրա լսեցինք, չպատկերացրեցինք, որ կարող է պատերազմ լինել, գիտենք, որ լարված է իրավիճակը, չուզեցինք թե չպատկերացրեցինք, չուզեցինք պատկերացնել, որ կարող է պատերազմ լինել։ Ընդհանուր անդերցանքով բարձանում էինք դիրքեր, բոլորը բարձրացան դիրքեր, բայց մեր մեքենան, արդեն սնայդադեր ընկել մեքենայի վրա, ամբողջովին այրվել էր ավտոն։ Մենք մոտ 4 ժամ հետո բարձրացել ենք դիրքեր, այդ ընթացքում եղել ենք քաղաքում, երևի նույնպես վտանգավոր էր, ինչպես դիրքերում։ Մեզ հետ էր մեր զորամասի հրամանատարներից մեկը, նա է ավտովերել, որ մենք բարձրանանք դիրքեր, և արդեն բարձրացան դիրքեր, թեժեր արդեն իրավիճակը, մոտավոր անցել էր 4 ժամ պատերազմից, երբ մենք բարձրացանք, ամբողջովին կողքներս դիակներ, վառված մեքենաներ, տանկեր, և այդպես։ Արդեն հասկացաք, որ պատերազմի մեջ եք։ Դե, արդեն հասկացել էինք շուտ։ Սուրեն, դու այն կենթանի հերոսների շարքին ես դասվում, ով 44 օր շարունակ պայքարել է, եղել է ռազմաճակատում և վիրավորվել ես նոյեմբերի 10-ին ըստեղության հրադադարից հետո։ Կպատմես, ինչ էր կատարվում ռազմաճակատում և ինչու մենք այն հաղթելու ենք նշանաբանը, որովի սկզբան է, փորձում էինք առաջնորդվել, իրականություն չդարձրեցինք, ինչն էր պատճառը։ Այնպես չէ, որ հաղթելու շանսեր չունեինք, ունեինք, ուղղակի ինչ-որ որոշ հանգամանքներից ելնելով չկարողացանք հաղթել։ Ես 44 օր կռվի մեջ եմ եղել ու ամբողջ կռվին ականատես եմ եղել, կռիվը թեժ է բոլոր 44 օրերի ընթացքում։ Այդպիսի օր չկար, որ այդպիսի վարկյան չկար, որ արգերը դադարեին պայթել, կերակոցները, ինքնաթիռները, տանկերը, ամբողջ պատերազմի ընթացքում եղել է կերակոց, կարող է մի կես ժամ պես հրադադարա եղել, ստորագրված ա եղել, թե չէ մենք ես էլ չիմացանք այդ կես ժամանոց, մի ժամանոց հրադադարները, բայց դեռ անբացատրելի էր, ինչ է կատարվում։ Որ հատվածներում ես եղել, Սուրեն ջան։ Հադրութ և Մարտունի 2, Մարտունի քաղաքն եմ եղել, Հադրութում էինք մենք, թե չեմ սխալվում, ամսի 26-ին մենք Հադրութից դուրս եկանք, ու լսել եմ նաև, որ մարդիկ ասում են, որ Հադրութը շուտ ենք տվել, բայց այդպիսի բան չկար, ես անձամբ այդտեղ եմ եղել ու ես կարող եմ փաստել, որ Հադրութը ուղղակի մենք այն շանշում ենք, մենք այնքան ենք պահել Հադրութը, ինչքան որ կարողացել ենք մեր արյան գնով, մեր
Պահել ենք ինչեմ ամսի 26-ը, եթե չեմ սխալվում։ Արդեն էլ շանսեր չկային։ Քաղաքը վերցրել էին, քաղաքը մեր դիրքերի ետևում էր, Ջաբրելի կողմից, Ջաբրելը մեր աշկողմում էր, վերցրել էին, դիմացից իրենք էին, երակողմանի շրջապատման մեջ էինք, ու եթե մեզ մնում էր միայն դուրս գալ, այդտեղից դա դեպի Մարտունի գնացող ճանապարհն էր, պես դուրս եկանք դեպի Մարտունի գիշերը մոտավոր 9-10 կողմերը, առոտ լուսաբացին արդեն լույսը տալիս էր, մենք դեռ չենք ասել, պես ուժասպառ մոտավոր 70 կիլոմետր քայլելուց հետո հասանք Մարտունի, այնտեղ պալիգոններ էին գնացել Մարտունի երկրորդի, թե չեմ սխալվում, գնացինք, ծղոտներ էին, տեղ գնացին, պարկեցինք, մոտ մի կես ժամ պարկել ենք, պարկել ու քնելը մեկ եղավ, պարկեցինք, քնեցինք, սաղ ջուր էր, զարթնեցինք, տեղափոխեցին մեզ մեքենաներով դեպի Մարտունի, Մարտունի քաղաք, գյուղ, Մարտունի գյուղերից մեկում, ես չեմ հիշի որ գյուղներ, հետո այդտեղ մի օր անցկացնելուց հետո լողացանք, հաց կերանք ու արդեն տեղափոխվեցինք Մարտունի քաղաքի սարերը, հենց Մարտունի քաղաքի սարերի վրա էին, քաղաքը պարզ երևում էր, ու այդտեղ արդեն երբ որ տվեցին Ջաբրելը, Հադրութը, արդեն սկսեց ավելի թեժ մարտել դեպի Մարտունի ուղությամբ, հետակոծվում էր ամբողջ գիծը առանց մի վարկյան կանգնելու, երևի ամենաթեժ պահերը եղել էր, ամեն ինչ թեժ էր 44 օրվա մեջ, բայց ոնց որ ամեն օր, որ գալիս էր հրադադարին մոտիկանալու պահը, ավելի էր թեժանում, ու հասկանում էի, որ այդ վիրավորվելը կամ մահանալը կամ այս անխուսափել էր արդեն, որովհետև ոնց որ ամեն օրվա վրա այդ արկերը պայթելուց մի մետրով արդեն ինձ ավելանար։ Սուրեն ջան, այս նշում եմ, որ Հադրութը և Շուշին ոչ թե գրավվեցին, այլ հանձնվեց։ Դու քո խոսքում նշեցիր, որ մինչև հոկտեմբերի 26-ը, այսինքն ինչքան որ հնարավոր է եղել, Հադրութը պահել ենք։ Դու որպես պատերազմը վերապրած, խնդրում եմ այդ խոսակցություններին, այդ պնդումներին արադառնաս։ Ի վերջո ինչպես եղավ, որ Հադրութը մենք ըստ էության Հադրութ իրենք հասան և Հադրութից հետո արդեն Շուշին։ Ես արդեն հասկանալի է, ուղղակի ես կուզեմ այդ մարդկանց տեսնեմ, ովքեր այդ են մարդիկ են, ովքեր չեն եղել պատերազմի դաշտում, չեն հասկացել, թե մենք ինչ ենք ապրում, այն տղեկը, որ մեր ձեռքերի մեջ մահացել են, այն մեր ընկերներ են, մեր ախպերները, ովքեր որ ուղղակի այդ մարդիկ չեն պատկերացնում այդ ինչ է, այն որ քո ախպերը, քո ընկերը քո ձեռքերի մեջ մահանում է, այդ ամեն ինչը միած սարսափելի բան է, ու ես ուղղակի այդ մարդկանց ուզում եմ ասել, որ մենք Հադրութը չենք տվել, ուղղակի մենք էլ շանս չունենք, ուղղակի եթե մենք այդտեղից դուրս չգայինք այսքան զոհերին, ես հիմա ուզում եմ ասեմ այդ զոհերին անդրադառնալու թեմայով, եթե մոտավոր 8000 զոհ է, կամ չգիտեմ մեր կառավարությունը քանի զոհ է ներկայացրել, այդ 8000, 5000, 6000 զոհին ավելանալու էր այն մարդկանց թիվը, ովքեր որ այդտեղ կան, եթե մենք չհանձնենք, այսինքն մոտավոր մի 3000 մարդ նորից ուղղակի զոհվելու էր, ուղղակի ես այդքանը կասեմ, որ եթե չհանձնենք, հիմա Եռաբլուրում այդ տեղերը ավելի շատ էր լինելու։
Սուրեն ջան, դուք զրույցի սկզբում նշեցիք, որ հնարավոր էր հաղթել, ուղղակի չկարողացանք։ Ինչը թույլ չտվեց, զենք չունեինք, սպառազինություն չունեինք, թե թշնամիներ, մենք գիտենք, որ թշնամական բանակում կռվում էին ոչ միայն ադրբեջանցիները, այլ ահաբեկիչներ տարբեր երկրներից, բայց խնդրեի այդ մի հատվածը բացեիր փակագծեր։ Լիարժեք փակագծերը բացել չեմ կարող, բայց կարող եմ ասել, որ այն զենքերը, որը ունեինք, որը կարող էինք ունենալ, չկային այդ զենքերը։ Եթե ունեցել ենք, չեն բերել, չեմ կարող ասել, այդ զենքը ունեինք, բայց մեզ այնպիսի զենքերը տրամադրվել, որ հիմա ես կյանքում չեմ վախենա այդ նշելուց, որ այդ զենքով ես կերակելուց, կարող այդ զենքը ֆռռ միատել ես կերակել, այդպես ասեմ, որ այդ զենքը արդեն երկրորդ փամփուշտը գնալուց էլ չէր կերակում։ Մենք պետքա բացենք, միատել քանդենք, մաքրենք, ու ասենք, եթե մենք թեժ մարտի մեջ էինք, այդ հնարավորությունը փաստաթիվ չկա։ Չկա, չենք կարող ուղղակի այդ զենքը լավ էլ չէր կերակում։ Շատ-շատ մի 5 հատ ավել բուր կերակել, ուսյո։ Վերջը դեր։ Ինչ տեսել ենք մենք այդ աղել ու ես էլ եմ նշում, շատ դեպքեր աղել, որ նշել եմ ու էլի կնշեմ, ուղղակի պետք է թարմացվի մեր ամբողջ բոլոր են ռազմական տեխնիկաները ու ես հին ինչ-որ կա զենք, թե ծանր տեխնիկաները ուղղակի պետք է մի հատ վերանայ են այդ ամեն ինչը։ Սուրեն, տես, Արծրուն Հովանիսյանը վերջին հարցազրույցներից մեկում նշել էր, որ պատերազմից 3 օր առաջ Գենշտաբը հրաման էր տվել, որպեսզի զորքը բերվի առաջնակարգ դասավորվածության, հա, ըստ էության փաստորեն ստացվում է, որ միջև սեպտեմբերի 27-ը որոշակի թշնամական կողմից առաջխաղացում նկատվել է, հա, դու եղել ես հենց այսպես ռազմաճակատի կիզակետում եւ ինչ էր կատարվում միջև սեպտեմբերի 27-ը, հնարավոր էր կանխատեսել թշնամու նախահարձակ լինելը եւ որևէ քայլ իրականացնել։ Ես սեպտեմբերի 25-ին նոր իջել եմ դիրքերից, սեպտեմբերի 23-ն էր, ես գիշերը ժամը 4-ին դիրքում էի, իմ հերթապահության ժամանակն էր, ես ու ընկերս էինք, զին ընկերս ու այդ ժամանակ ես հիմա իմ հիշողությունը այդքան էլ լավ չի, բայց այդ պահը ես անգիր հիշում եմ, պարզ հիշում եմ ոնց ա եղել, մենք ձայներ ենք լսում, այսինքն ես եմ ձայներ լսում, ձայները լսելուց առաջ, լսելուց հետո մոտիկանում եմ, երբ որ արդեն ավելի պարզ ա լսվում ձայները, մի փոքր էլ եմ մոտենում, արդեն ընկերոջս եմ ձայն տալիս, գալիս ա, լսում ենք այդ ամեն ինչը, հասկանում ենք, որ մարդ կա, բայց մեր լեզվով չի խոսում, ընկերս ասում է, հայրեն ա խոսում, երևի կողքի պոստերից են, բայց կողքի պոստերը չպավող պոստեր են, ու ընդհանրապես հավանական տարբերակ չէր, որ կարող էր կողքի պոստից պիսի ձեներ լսվել, հետո հասկացանք, չէ մոտեցանք, հասկացանք, որ արդեն ադրբեջանական լեզվով են խոսում, արդեն տապիկով, տապիկ էդ բան հեռը խոսնում, դիրքում լինում է, արդեն բլինդաժ կապնվեցին դիրքի ավակը ու մի հոգի էլ բարձրացան, սկսեցին կրակ բացել ու արդեն գնացինք կամերայով, մեր արդեն այդ ժամանակ մեր հանձնելու ժամն էր, դիրքը հերթափոխ էր, երբ որ հերթափոխից իջանք, կամերաներով նայեցինք ու հասկացանք, որ մարդիկ էին, այդ օրն էլ պարզ հիշում եմ, որ ես էլի դե որ այդտեղից իջնում ես, մի հոգին հերթապահելի բլինդաժի դեմը, մյուսը կամերայա ֆռացնում, երբ որ կամերայի հերթը իմն էր, այդ ժամանակ ես տղեկին էի հանում, որ հելնեին փոխեին այն մյուս տղեկին, որ մենք է պարկեին քնեին, այդ ժամանակ երբ որ տղեկին էի հանում, երկու րոպե չթեքեցի կամերան, ձանկամը ձիրը զանգեց, ասեց
ուշադիր եղեք, ասես դուք չգիտեք ինչ է կատարվում, չեմ էլ ուզում վախեցնեմ ձեզ, տղեկ ջան, ինքը մի հատ հոյակապ մարդ էր, էլի, իրոք, պես մենք արդեն հասկացանք։ Այսինքն սեպտեմբերի 23-ից կարելի էր կանխատեսել, որ թշնամին չեմ կարող ասել երբանից կոնկրետ սեպտեմբերի 23-ից թե 25-ից, արդեն ես հիշում եմ, որ մենք իջանք պոստերից իջանք Հադրուտ, արդեն Զորամաս իջանք, արդեն ամսի 25-ներ ու խառն էր ամեն ինչ Զորամասում խառն էր ու արդեն բարձրանում էին դիրքեր, մինամյոտը, ֆագոտը, եթե չեմ սխալվում, ընդհանուր հրետանի բարձրանում էր դիրքեր ու հասկանում էինք ինչ է կատարվում, բայց որ այդպեսի լուրջ, այդպեսի մասշտաբային պատերազմ կլինի, այդ մեկը անկանխատեսելի էր մեր կողմից, դե արդեն հասկանալի էր այդ պատերազմը, որ լինելու է, ինձ պետք է վեշ գար, տուրիկ, զանգեցի տուն, ասեցի չուղարկեք, բայց դե չասեցի ինչը, ասեցի ուղարկի իմ ավտո չկա, մի ուղարկեք, բայց արդեն հասկանում էինք ինչ է կատարվում, ու այդպես ամսի 27-ին այդ չարաբաստիկ օրը սկսվեց պատերազմը։ Սուրեն ջան, նաև տարածված կարծիքներից մեկը, որ հայ զինվորին դավաճաններ են, ովքեր են դավաճանել հայ զինվորին։ Հայ զինվորին դավաճանել են մարդիկ, ովքեր նախասեմ, երբ որ դավաճանը լինում է, դավաճանը լինում է ներսից, բոլորս գիտենք։ Ես երեկ ինչքան հիշում եմ, ինձ երեկ պատմեցին, որ ինչ-որ մի աղջիկ էլ է եղել, ես այդպես չեմ հիշի, ես որովհետև վիրավոր եմ եղել, պատերազմի ընթացքում է եղել, որ այդ աղջիկը ինչ-որ կոորդինատներ է տվել, ինձ այդպես պատմեցին, չգիտեմ այդպես բան եղել է թե չէ, ու եղել է դավաճանը ներսից եղել է բարձր պաշտոնյա, ես հիմա չեմ վախենում այդ ամեն ինչը նշելուց, այդ ամեն ինչ այդպես է եղել, այդ սաղ հասկանում են, ուղղակի ես այն մարդու, ես չի կարա այն ձեռքի գործը լինի, կամ ձեր գործ ձեռքի գործը լինի, ես այն բարձր պաշտոնյաների ձեռքի գործն է, ովքեր ներսից են եղել, ներսի մարդ են եղել, ու ուղղակի չեմ կարող ասեմ ով է եղել, չեմ ճանաչում այդ մարդը ով է, բայց փաստը մնում է այն, որ ես այն բարձր պաշտոնյաների ձեռքի գործն է, եթե դավաճանություն եղել է։ Եթե չլիներ դավաճանություն, հայ զինվորը կհաղթեր, թե հայ զինվորը իրապես հաղթել է, որովհետև կյանքի գնով պայքարել է։ Դա է ուզում ասել, եթե չլիներ դավաճանություն, եթե լիներ այն զենքերը, որով մենք կարող ենք աշխատել, մենք ուղղակի աշխատել ենք այն անհնարինով, որով ոչ մեկ չէր կարող աշխատել, մենք արել ենք այն, որով ոչ մեկ չէր կարող անել, ու մենք փորձել ենք անել այնպես, որ լինի առավելագույնը, մենք ուզեցել ենք պահենք մեր հողերը, մեր երկիրը, ուղղակի կան մարդիկ, որ այդ ամեն ինչը չեն գնահատում, կան մարդիկ, որ այդ ամեն ինչը արդեն մոռացել են, ոչ թե արդեն, այլ մոռացել են, ուղղակի պես չի կարելի, երբ որ մարդ իր արյան գնով հողերը պահում է, հենուրը իմ հարցազրույցը դուք տեսած կլինեք, այդ հարցազրույցի տակ մի հատ մարդ, ուղղակի աստված իր հետ, ուղղակի այդ մարդը նենց բաներ գրել, որ ես ուղղակի ուզում էի մի հատ իր հետ զրուցեի, հասկանայի այդ մարդը խի է, այդպիսի բան գրել, իմ գրել էր ինձ իրոնիայով էլի, ուզում էիր վայ արա, ուզում էիր կռվեր, չթողեցին, վայ սենց, ուղղակի ես այդ մարդու հետ էի ուզում խոսա, ինքը կոմենտը ինձ իրան գրել է եվ արդ ձեզ, ուզում էի միատ իր հետ զրուցեի, հասկանայի իրագրելու իմաստն էի ուզում հասկանայի, ուղղակի ես հիմա եթե այդ մարդը կնայի ես ամեն ինչը, հա ուզում էի կռվեր, չթողեցին, ուզում էի, բայց մենակ ես չէ, լիքը մարդիկ ուզում էին կռվեն, չթողեցին, եթե հետ էիք ուզում իմանայիք։
Սուրեն, նարադառնանք քո վիրավորվելու օրը։ Դու վիրավորվել ես նոյեմբերի 10-ին, երբ արդեն ստորագրվել էր մեզ համար որ ցանկալի համաձայնագիրը, բայց ըստ էության, ինչպես դու ասացիր, սա դրանից հետո, եթե դա չստորագրվեր, ըստ էության շատ ավելի մեծ զոհեր կունենայինք։ Որտեղ վիրավորվեցիր եւ ինչպես։ Ես վիրավորվեցի, ինչպես նշեցի, վերջում գտնվել ենք Մարտունի քաղաքում, ծառերի վրա, այդ ժամանակ եմ վիրավորվել։ Ես մտածում էի սամփայլոտից եմ վիրավորվել, որտեղ անընդհատ սամփայլոտը մեր գլխի վերևից են կամ չեր գնում, բայց վիրավորվեցի, երբ որ ամսի 9-ը փոխեց 10-ով, գիշերը ժամը 3-ի կողմերը։ 9-ի լույս 10-ի գիշերը։ 10-ի գիշերը։ Ժամը 3-ի կողմերը, արդեն մոտ 3 ժամ ստորագրված է եղել հրադադարը, չգիտեմ քանիսին է ստորագրվել, 11-ին, 12-ին։ Այդտեղ կանգնած էինք, առաջին պայթոնը երբ եղավ, կանգնած էինք մոտ 6 հոգով, առաջ պայթոնից մտանք աղվեսափոսը, հետո երկրորդ պայթոնն էր, արդեն դուրս էինք եկել աղվեսափոսից, բայց ձեր լսեցի, ուզեցի ընկերոջս հրեմ, հրեցի, լսեցի խրամատի մեջ, ու արդեն հողերի տակ էի, չէի կարող շարժվել, էի արդեն, ես արդեն համակերպվել էի Մահվան հետ, համակերպվել էի, որ վերջ, ես չգիտեի, որ հրադադարը, ուղղակի արդեն համակերպեցի նրա հետ, որ ամեն ինչ վերջացեցա, բայց թե ոնց են ընդունել զինվորները հրադադարը, այդ ժամանակ ես այդտեղ չեմ եղել, հրադադարի ժամանակ արդեն նա երևի առավոտյան են իմացել։ Ո՞նց փրկվեցիր, ով քեզ օգնեց, որպեսի։ Վաշտի սրամանատարը, ես պես չեմ տեսել, բայց ասում եմ Վաշտի սրամանատարը, ես դուրս բերել այդտեղից, հողերի տակ եմ եղել, չէի կարողանում խոսել, ու մութ, շատ մութ էր, երբ որ մարդու աչքերը փակվում են, այդ հենց մութ է Ղարաբաղի գիշերը, ու երևի եթե չկարողանայի խոսել, ինձ չէին էլ գտնում ահարնական։ Ինչ էր զգում այդ պահին, Սուրեն։ Այդ պահին արդեն… Երբ, ինչպես դու ասացիր, կարծես թե համակերպվել, որ փրկությունը չկա։ Միակ բանը էր, որ մտածում էի հարազատներիս մասին, իմ մասին չեմ մտածել, ուղղակի միակ բանը էն է եղել, որ մտածել եմ հարազատներիս մասին, ու էլ երևի արդեն ասում էի, այսօ վերջ, ամեն ինչ վերջացածա, բայց Աստված ինձ արդեն ոչ թե երկրորդ, այլ մոտավոր 4-5-րդ կյանքն է տալիս, ու ես ուղղակի Աստծուն եմ շնորհակալ, ու ոչ մեկի։ 44-օրյա պատերազմի ընթացքում, բացի նոյեմբերի 9-ի գիշերը, 10-ի գիշերը, հա, այդ հրադադարի ստորագրման օրը, որ բոլորիս համար ամենածանր օրն էր թերևս, որ օրն էր, որ քո մեջ ավելի շատ է տպավորվել, որ այդ օրը քո համար ամենածանր օրն էր։ 44-օրյա ընթացքում շատ դժվար օրեր են եղել, իմ ուզում եմ հիշում, երևի են եղել, որ մենք արդեն հադրութը տալիս էինք, երևի չէ այդ օրն եղել, որ հադրութը տալիս էինք, ու մի հատ տհաճ բան էր, որ ուղղակի պահում ես այդ հողը, ու լիքը տղեք պահում են այդ հողը իրենց արյան գնով, ու մի քանի սրիկաների պատճառով ուղղակի այդ հողերը հանձնվում են ուրիշի։ Այդ դավաճանները Արցախում են, թե Հայաստանում ըստ քեզ։ Մենք չեմ կարա հարցին պատասխանեմ, ես ոչ ներսից հետաքրքրվել եմ, ոչ ինձ հետաքրքրիչ, ուղղակի ամեն ինչ անց է գնացել, ուղղակի ես Երամելուրում մնացած տղեկի ու
ես ովքեր որ կան իմ նման հաշմանդամ տղեկի, ուղղակի այդ ամեն ինչը մնում է իրենց ուսերին։ Մենք մի կողմ մենք այսպես այնպես ապրելու ենք, մի թևով երկու, մի թևով մի ոտքով, բայց մենք ապրելու ենք, բայց այն տղեկը ովքեր որ հիմա չկան, ուղղակի եթե ես լինեի իրանց տեղը, այդ ով ուզում է լինի, ես հիմա ասես կոպիտ ասես թքած ունեմ բոլորի վրա, բարձր պաշտոնյա կլինի, կլինի այն ամենաբարձրից մինչև ամենացածր, ուղղակի եթե ես ինձ տեղը լինեի, չէի կարող նայել այդ մարդկանց ծնողների աչքերի մեջ, այդ մարդկանց քույրերի, եղբայրների, այդ մարդիկ ուղղակի մի կյանք, մի ամբողջ կյանք թողեցին մի քանի դավաճանի պատճառով ու քանի սիրած աղջկա աչքեր մնաց ուղղակի թաց։ 44 օր շարունակ տեսնելով Զինակից ընկերոջ զոհվելը, ամեն օր տեսնելով, որ ցավոք մենք չենք կարողանում ի հեճուկս մեր ուժերի պահել մեր հայրենի հողը, ի՞նչ էր զգում, ի՞նչն էր քեզ ուշ տալիս, ընտանիքը, սիրած աղջիկ, եթե կար։ Այդ ամբողջը իր միասին երևի ու այն ուժներ, որ մեր մեջ էր արդեն, մենք ընդեղ մեզ ենք ուղղակի խրամատում կանգնած, շելերում նստած, պարկած, մենք մեզ այնպես հույս էինք տալիս, մենք օրինակ սենց տղեկով նստած խոսում էինք, չկա մեռնել, չկա թողել ես ամեն ինչը, մենք պետքա չտանք հադրութը, մեր ուղղակի մեր կարգախոսը այդ է եղել, որ մենք պետքա չհելնենք ստեղից, դաժե մենք որ չենք ուզում հելնենք, երբ որ հրադադարը կներեք, երբ որ պետքա դուրս գանք, հրամանը եղել էր հադրութից դուրս գալու, ուղղակի այդ օրը դուրս չեկանք, հաջորդ օրը դուրս եկանք, այդ օրը մենք չենք ուզում դուրս գալ, ու շատ մարդիկ կարող ուզում էին, մենք մի քանի հոգով չենք ուզում դուրս գալ, որովհետև այդ հողը մենք պահել ենք, այդ հողում այնքան թողում արդեն քանի տարի կռիվ է գնում, ու մենակ ես կռիվը չէր, արդեն տարիներ շարունակ, արդեն տարեր շարունակ մենք այդ ողերին թշնամու հետ այդ կռվի մեջ ենք, ու մեր կողմից քիչ ստորություն կամ հիմա կարող ճիշտ բառ չգտնեմ, բայց չենք ուղղակի սրտներիցս արուն էր կաթում այդ հողը այդտեղից դուրս գալուց։ Բայց այն ելք չկար, եթե դուրս չգայիք գերեվարվելու էիք։ Այո, այդ 100% այդտեղ երկու կարծիք չի կարող լինել, որովհետև արդեն հասունացել էր այն պահը, որ արդեն հասնում էին մեզ, սենց արդեն մեզ ուղղակի մեջ էիք։ Նա արդեն երևի արդեն ոչ թե երակող, այլ քառակող շրջապատման մեջ էինք ընկնելու, եթե մի երկու ժամ էլ կամ մինչև լուսաբաց համբերեինք, սպասեինք, ու այդ լինելու էր։ Այսինքն Հադրութը ընկավ հոկտեմբերի 26-ին։ Հադրութը չընկավ, բայց հանձնեցի։ Սուրեն ջան, անդրադառնանք պատերազմից հետո, դու ստացել ես մի շարք վիրավորումներ, բայց քո ոգևորությունը, քո կյանքին ժպիտով նայելը բարակի չէ։ Այսօր դու որպես պատերազմը վերապրած, որպես բազմաթիվ վիրավորումներ ստացած քաջորդի, քեզ պետության կողմից ապահովված զգում ես։ Այո, ուղղակի մի փոքր բարձր պաշտոնյաների կողմից այդ ուշադրությունը ոչ մի զինվորի, ոչ մի վիրավոր մարդու չէ խանգարի, ես երևի ամենաշատը անդրադառնում եմ այդ դեպքերին, թե ընկերներիս հետ խոսելուց, թե հարազատներիս, մտերիմներիս, երևի ամենա այս ամեն ինչի մեջ ամենա վատը այն էր, որ չեն գնահատում, մենք չենք ասում, որ ընկնեն մեր ոտքերը, մեզ բերեն միլիոններ, մեզ այդ ամեն ինչը պետք չի, ուղղակի մեզ պետք էր այն, որ գնահատեին, օրինակ այսօր չնշեմ ովքեր են եղել, դաժե այսօր եռաբլուրում, ես ժամը 6-ից առավոտ եռաբլուրում ենք եղել, մենք
մի քանի ընկերներով ծառայակից ադրուտում ինքը այսօր ժամը 6-ից ընդեղ ենք եղել ու շատ պաշտոնյաներ են եկել, անցել ու ուղղակի ոչ մի բան դե դարձուն իրանց գործն է հաստատ բոլորի հետ Ինչ երազանքներ ունես Ինչ նպատակներ ունես, որոնք առաջիկայում փորձում ես իրականացնել։ Երազանքներ երևի արդեն էլ որպես այդպիսին չկան, ուղղակի նպատակներ կան, որոնք կարելի իրագործել ուղղակի մնացած այն կյանքի համար, որոնք որ պետք է ապրենք։ Երևի նպատակներից մեկը այն է իմ սիրած աշխատանքը Իդեպ դու մասնագիտությամբ սպորտային լրագրող ես, այո։ Սովորում եմ սպորտային լրագրություն, լրագրության բաժնում։ Նորակի երևի նպատակներից մեկը առաջնային է դա է, դառնալ սպորտային թե լրագրող, թե մեկնաբան արդեն երևի կապ չունի։ Ու երևի ընտանիք կազմել։ Ունես սիրած աղջիկ։ Այո։ Ուղղակի դրանք Ներվի առաջնային դա էր, որ դառնալ այն մասնագետը, որը որ հիմա ես ցանկանում եմ։ Եվ վերջում, Սուրեն ջան, ինչ կհարցնեիր երկրի ղեկավարին, եթե մի օր դեմարդեմ հանդիպեիր, որը կլիներ քո հարցը նրան։ Ճիշտ ասած, այսօր հանդիպել եմ, բայց ցանկություն չկար հարցնելու։ Ոստի ես հիմա բողոքում եմ այն մարդկանցից, ովքեր որ այն մարդուց, ով որ երկիրը կառավարում է։ Ուղղակի ես հիմա չեմ կարող այս պատերազմից հետո մեղավորներ փնտրել կամ այսպես կամ այնպես, ասեմ, ես էլ մեղավոր եմ։ Ուղղակի ամեն մեկի մեղավորությունն ուներ, ես հիմա չգիտեմ ով իշ Չկանով էր մեղավոր, ինչ չապով էր, ինչ չապը բաժնով էր իր մեղավորությունը։ Երևի ոչ մի բան։ Իսկ կան մարդիկ, որոնց կուզես ասել անկեղծ, ուղղակի շնորհակալ ես, որ իրենք կան։ Հա, երևի ընտանիքս, ընկերներս, շատ մարդիկ կան ուղղակի հիմա։ Երևի դրա ճիշտ ժամանակը չի ու ճիշտ տեղը չի ու քույրերս, երևի քույրերս։ Իսկ խոսք ուղված մեր հանրությանը, մեր վիրավոր տղաների, նրանց, ովքեր որ դեռևս այ քո նման կամքի ուժ չեն գտել իրենց մեջ և դեռ շարունակում են այդ ընկճված վիճակում մնալ, որն է քո բանաձևը։ Իմ բանաձևը նա է, որ ուղղակի պետք է ապրենք այն տղեկի թողած կյանքը, որով որ նրանք կիսատ թողեցին ուղղակի այդ կյանքը, ինչ-ինչ պատճառներով, պատերազմը, ուղղակի այդ պատերազմը 44 օր է խլեցին այն տղաների կյանքը, այն մի ամբողջ կյանքը, այն մի ամբողջ երջանկությունը, որով որ թողել են այդ տղաները, ուղղակի մենք պետք է հիմա այս ովքեր որ մնացել են, Ես ոչ թե միայն հիմա դիմում եմ այն տղաներին, ովքեր որ վիրավոր են, հաշմանդամ են, ես հիմա ուղղակի չեմ դիմում, ուղղակի խնդրում եմ այն մարդկանց, թե աղջիկ կլինի, թե տղա կլինի, ուղղակի եկեք հարգենք այն մարդկանց, ովքեր ընկան հանուն ես ամեն ինչի, ուղղակի հիմա մենք եթե այստեղ հանգիստ նստած ենք, այդ ոչ իմ շնորհքն է, ոչ այն մյուսի շնորհքն է, Այդ են տղեկի շնորհքն, ովքեր որ հիմա եռաբլուրում են, ովքեր որ ընկան պատերազմի ժամանակ։ Այդ տղեկը այս հայրենիքի համար այնքան բան ունեն արած, որ երկրի այն ամենը բարձր մարդիկ, ղեկավարները չունեն ես երկրի համար ոչինչ արած այդ տղաների դեմ։ Այդ տղաները ուղղակի հիմա այդ տղաների մեջ լիքը մարդիկ կան, այդ տղաների մեջ կային այն մարդիկ, ովքեր որ կարող են երկիրը ղեկավարել ու ղեկավարել այնպես, որ ես ամեն ինչը չլիներ կամ ղեկավարել շատ շատերից լավ,
բոլոր նրանց մեջ կային այն մարդիկ, ովքեր ամեն գործում, ամեն տեղ ունեն իրենց, ունենային իրենց ներդրումը այս երկիրը ավելի բարելավելու, ավելի հասցնելու այն մակարդակին, որին մենք հիմա ցանկանում ենք բոլորս, ու այն դավաճաններին պետք է մաքրվի, պետք է մաքրենք մենք բոլորս այս երկրից, այս ազգի մեջից, պետք է եղտերին պետք է հանենք ուղղակի ու դեն շպրտենք մի կողմ։ Ես էլ եմ ուզում շնորհակալություն հայտնել քեզ, բոլոր ընկած տղաներին, վիրավոր տղաներին, ու այսօր, քանի որ դու ես այստեղ, հենց մասնավորապես քեզ, որովհետև հենց հանուն նաև քո քաջագործությունների ենք, որ մենք այսօր կարողանում ենք հանգիստ նստել և զրուցել և մեր խոնարհումը հայտնել մեր ընկած տղաներին։ Շնորհակալություն։